Միակը չէ ժամանակին, այսինքն 1915 կամ միգուցե 1900-ական թվականների ինքնապաշտպանական մարտերից եզակին չէ, որ այս շրջանի ժողովուրդը ինքնապաշտպանական գործողություններ սկսեցին, բայց պետք է հատուկ նշենք, որ Մուսալերան ինքնապաշտպանական մարտերը կամ Մուսալերի հերոսամարտը թե այսօր, թե այս 100 տարիների ընթացքում առանձնահատուկ ընկալում ունի ժողովրդի մեջ եւ առանձնահատուկ դերակատարություն ունի եւ դրա համար ուներ ավելի հատուկ պայմաններ, քան մյուս ինքնապաշտպանական մարտերը, որովհետեւ ես առանձնացրել եմ դրանցից մի քանիսը, թե որոնք էին Մուսալերան ինքնապաշտպանական մարտերի հետագա հերոսացման, հետագա առասպելացման գլխավոր կետերը։ Սրանցից առաջինը դա Ֆրանց Վերֆելի հեղինակն է։ Ես Ֆրանց Վերֆելի վրա եկա ժղայնացավ։ Ուրեմն Ֆրանց Վերֆելի հեղինակած Մուսալերան 40 օրը գիրքներ, որը ինքը ամենամնավաճ ժամանակի ամենավաճառված գրքերից էր ու գրեթե բոլորը կարդում են ու ինքը նույնիսկ որոշ հեղինակներ համարում էին ռոպագանդիստական գիրք, բայց այդ ռոպագանդիստական գրքի հետ կար նաև Մուսալերցիների կերպարի կարևորումը, այսինքն ինքնին արդեն Ֆրանց Վերֆելի հեղինակած գիրքը արդեն իսկ դարձրել էր իրենց կարևորագույններից մեկը։ Երկրորդ կարևոր առանձնահատկություններից մեկը, որ Մուսալերցիների ինքնապաշտպանական մարտերը հայտնի դարձան եւ ավելի առանձնահատուկ դիրք ունեին, դա դրական ավարտն էր։ Ինքնապաշտպանական մարտերը չավարտվեցին, մահացան, բայց հանուն հայրենիքի ազատագրության։ Այդպեսի վերջաբան չունեցավ Մուսալերան ինքնապաշտպանական մարտերը։ Գրեթե ամբողջությամբ բոլորը փրկվեցին։ Ու նույնիսկ մինչև 1939 թվականը վերադարձան ու ապրեցին իրենց այն հողում, որը մնացածների համար երազանքներ էր։ Եվ երրորդ կարևոր առանձնահատկությունը, որ Մուսալերցիների Մուսալերան հերոսամարտը առանձնացրեց, ըստ իմ հետազոտության, դա աշխարհասփյուռ չլինելն էր, այսինքն Մուսալերցիները ավելի կոմպակտ մնացին, հիմնականում Անճարում հավաքվեցին իրար գլխի եւ դա օգնեց, որպեսզի իրենք չկորեն, իրենք համայնքային ընկալումը իրենց մոտ շարունակեց, այսպես ասենք, Արևմտյան Հայաստանից ամբողջ ընկալումը իրենց համայնքային շարունակվեց նաեւ ցեղասպանությունից հետո։ Սա այս երեք կետերը ես առանձնացրել եմ որպես Մուսալերան ինքնապաշտպանական մարտերի ավելի առանձնահատուկ լինելու կարևոր դրվագներ։ Ինչի մասին ես այսօր ուզում եմ խոսել առանձնահատուկ, սա տեղական ինքնության փոխակերպման կամ միգուցե ասենք ձևավորման ընթացքի մասին է, սկզբի մասին է, թե ինչպես սկսվեց փոխակերպումը, ինքնության փոխակերպումը։ Սա նորություն չի, որ ասեմ, որ 1915-ից հետո մեր հայկական հիմնական ցեղասպանությունը ապրած համայնքների մեջ ինքնության փոփոխություն տեղի ունեցավ։ Ու այսօր մեր ընդհանուր հայկական ինքնության մեջ եւս փոփոխությունը շատ լուրջ երևում է, այսինքն ուրիշ ինքնություն, ուրիշ ինքնության ընկալում ունենք մենք մինչ ցեղասպանությունը եւ ուրիշ ընկալում ունենք այսօր ցեղասպանությունից հետո։ Բացի նրանից, որ ներքին ինքնանկալման մեջ մենք ունենք ուրիշ, դա նաեւ տեսանելի է արտաքին աշխարհից, այսինքն երբ որ փորձենք, ես ցանկանուր ասեմ, որ եթե փորձենք հայի կերպարը ինչ որ ուրիշ ազգիցով որոշակի չափով հայի ճանաչումել, փորձենք իրենցից ներկայանալ, մենք կտեսնենք, որ ցեղասպանության դերը շատ մեծ ազդեցություն ունի մեզ ճանաչելու մեջ։ Ինչ վերաբերում է ես ցանկից ելնելով Մուսալերան ինքնապաշտպանական մարտերի մեջ կարևորել եմ երկու դրվագի անդրադառնալ, մեկը տեղական ինքնության փոխակերպման սկզբին եւ նրանց Մուսալերցի դառնալու առաջին շրջանին
Եվ երկրորդը ուրեմն մեկնաբանմանը, կուսակցությունների կողմից ինքնապաշտպանական մարտերի մեկնաբանմանը հետագայում, որը եւս մեծ ազդեցություն թողեց ինքնության վրա, ու նաեւ առաջ հաստելով ասեմ, ոչ միայն ազդեցություն թողեց, այլ նաեւ բաժանեց նույն ինքնությունը, նույն անցյալի հիշողությունը բաժանեց երկու եւ ավելի մասերի։ Մինչ 1933 թվականի Ֆրանց Վերֆելի գրված աշխատանքը Մուսալերան 40 օրը, մենք մի շարք ուշագրություններ ունենք, որոնք փորձել են ինչ-որ ձևով թեկուզ հերոսական անցյալի տեսքով, թեկուզ իրենց ուշագրությունների միջոցով ներկայացնել Մուսալերան ինքնապաշտպանական մարտերը։ Հեղինակները իրենք ոչ ոք պատմաբան չի եղել, ոչ ոք հետազոտող չի եղել, իրենք հիմնականում ներկայացնում են այն, ինչ իրենց աչքն է տեսել։ Եվ սրանք կարելի ավելի շատ ընկալել որպես բանավոր պատմություններ, որոնք գրավորի են վերածված, այսինքն դրանք վերամշակված չեն, դրանք փորձառության անցած չեն, դրանք քննված չեն, բոլոր իրենց գրվածները մաքսիմում ընկալումներ են ու զգացական տեքստեր են, ու այդ զգացական տեքստերը առաջնային աղբյուրներն էին, որոնք անդրադարձան Մուսալերան ինքնապաշտպանական մարտերին։ Մուսալերան ինքնապաշտպանական մարտերին անդրադառնալուց շատ հետաքրքիր է, պարոն Շերմասյանը իհարկե հետագայում ինձ ավելի մանրամասն կասի, այդպես է թե այդպես չէ, ուրեմն մենք չենք հանդիպում առաջին աղբյուրներում ոչ մի տեղ, որ տվյալ ժողովուրդը, Սվեդիայի տարածքում ապրող ժողովուրդը իրեն կոչի մուսալերցի, այսինքն առաջին աղբյուրներում մենք մուսալերցի, նույնիսկ Մուսալեր բառը շատ հազվադեպ ենք հանդիպում, ու այդ անունը հանդիպում է որպես սարի անուն, կամ սարի անուններից մեկը, Մուսալերը, ու հիմնականում Մուսալերցի կոչելը դա ավելի ուշ ժամանակաշրջանի, արդեն նույնիսկ 33 թվականից հետո եկող երևույթը, երբ որ տարածքի մարդկանց կոչում էին Մուսալերցի։ Ես երկու աղբյուր եմ հանդիպել, որ ոչ թե Մուսալերցի, այլ Մուսալերան հայերը նմանատիպ անունով հանդիպում է դրվագներ, հիմնականում թերթում այս պահին չեմ կարող ճշգրիտ ասել, թե որ թերթում էր, բայց հստակ գիտեմ, որ շատ քիչ էին նմանատիպ աղբյուրներ, այսինքն տարածքի հայեր ավելի հայտնի էին որպես Սվեդիայի հայեր, ու Սվեդիայի հայեր արտահայտությունը ինքը հենց նույն ժամանակաշրջանում 15 թվականի դեպքերի տեղի ունեցած ընթացքում Սվեդիայի հայերը կամ սվեդիացի անունները հենց բնորոշում էին մուսալերցիներին, այսինքն Մուսալերցին ինքը մինչ Մուսալերցի լինելը ինքը սվեդիացին էր կամ սվեդիա հայն էր։ Ես այստեղ մի քանի դրվագներ եմ ես այստեղ առանձնացրել, որտեղ մի կողմից ցույց է տալիս սվեդիա հայ լինելու դրվագը, եւ հաջորդ աղբյուրը, թե առաջին անգամ ոչ Մուսալերցիների, ոչ սվեդիացիների հանդիպումը սվեդիացիների հետ ինչպիսի արձագանք ու ինչպիսի տպավորություն թողեց։ Բարբարի անծանոթությունը մարդկանց նույնիսկ տարել էր այն ուղղությամբ, որ միգուցե դա հայերենը չի, նույնիսկ փորձել են երրորդ լեզու գտնել իրար հետ շփվելու, որովհետև իմ հանդիպած աղբյուրներում սվեդիայի հայերը ավելի շատ օգտագործում էին իրենց բարբարը հիմնականում, և օգտագործում էին թուրքերեն, այսինքն իրենք չունեին արևմտահայերեն խոսելու կամ կարիք, կամ միգուցե տարածք, որ կարողանային շփվել, և ավելի շատ իրենց բարբարը հիմնական կիրառելին էր, ու սա ալյակներ և խելյակներում հանդիպող այս դրվագը դա առաջին տպավորությունն է մուսալերցիների հետ հանդիպելուց, որ որպես հայրենակիցներ փորձում են մոտենալ, ինչ-որ բան օգնություն առաջարկել, բայց պարզվում է, որ այդ մարդկանց իրենց չեն հասկանում այդ մարդիկ։ Սա առաջին ընկալումներից է Մուսալերցիների հետ կապված։ Ուրեմն, երբ կարելի է խոսել այն մասին, որ Մուսալերցին սկսեց վերածվել, սվեդիացին սկսեց վերածվել Մուսալերցու։ Ուրեմն, երբ որ հետագայում արդեն, երբ որ վերապատվել է Տիգրան Անդրեասյանը, փորձում էր բացատրել, թե ովքեր են սվեդացիները, ովքեր են Մուսալերցի, Մուսալերցին չէ, Մուսալերան հայերը ովքեր են, անդրադարձը բուն Մուսալեր եզրույթին հիմնականում տարածքի անվանման խնդիր է լուծում, և երբեք ես չեմ հանդիպել հենց Տիգրան Անդրեասյանի մոտ, որ հատուկ նշի, որ այս ժողովուրդը Մուսալերցիներ են։ Եվ
Մեկ այլ կարևոր աղբյուր, որը ինձ շատ մի դրվագի կուզեի անդրադառնայի, հետո նոր կանցնեինք արդեն Մուսալերցու դրվագին, ուրեմն շատ կարևոր է Մուսալերան ինքնության ուսումնասիրության մեջ շատ կարևոր է հիշել տարագրված հայերին, որովհետև ոչ բոլոր Մուսալերցները բարձրացան սար, ոչ բոլոր Մուսալերցները կռվեցին թուրքերի հետ, հաղթեցին, եւ այսինքն այդ հերոսապատումը չի վերաբերում բոլոր Մուսալերցներին կամ բոլոր Սվետիայի բնակիչներին։ Սա մի որոշակի հատված, ինքը չմասնակցեց հերոսամարտին կամ ինքնապաշտպանական մարտերին եւ գաղթեց դեպի սիրիական հոմս համակարգներ։ Ուրեմն այս հատվածը գրավոր աղբյուրներում, առաջին աղբյուրներում, այսինքն որպես ամենամեծ բացասական երանգավորումն է ստացել, եւ նույնիսկ Ֆրանս Վերֆելի գրքում մենք հանդիպում ենք այնպես, նախ Ֆրանս Վերֆելը ներկայացնում է երիտասարդ պատվելի Նուխուտյանին որպես սերունի եւ մարդ, ով որ սխալ որոշումներ է կայացնում, երկրորդը, որ Նուխուտյանը Վերֆելի մոտ սպանվում, մահանում է, որովհետև սխալ ընտրություն էր արվել, այսինքն այս որոշումը հետագայում հեղինակների կողմից որպես սխալ որոշում ընկալվելով փորձեցին ամեն ձև արդարացնել, որ Նուխուտյանի կատարած որոշումը, որ հանձնվել եւ տարագրվել, դա սխալ է, փորձեցին արդարացնելու համար իրենց ընտրությունը, անգամ միջև սպանել Նուխուտյանին գրքերում հեղինակած աշխատություններում, եւ դրան անդրադարձավ նաեւ ինքը Նուխուտյանը։ Այստեղ մենք տեսնում ենք Վիկոն Բրայսի գրքում վերապատրելի Տիգրան Անդրասյանի հարցազրույցը Կահիրեի կարմիր խաչի դեսպանի քարտուղարին հարցազրույցը, որտեղ ներկայացնում է, թե վերապատրելի հարություն Նուխուտյանը իր խմբի հետ ինչ եղավ, մենք նրանց մասին չգիտենք եւ հույսը չունենք, որ կհանդիպեն երբեւե։ Սա առաջին արձագանքն է, առաջին արձագանքն է բուն գործողություններից, ինքնապաշտպանական մարտերից հետո, որ թողնում է Տիգրան Անդրասյանը տարագրված խմբի մասին։ Եվ նույն կարծիքին էր նաև Ֆրանս Վերֆելը, որ շատ վատ են վարվել տարագրողները, եւ իր կարծիքը թողնում է այնպես, որ ինչպես նշեցի, որ վերապատվելի Նուխուտյանը մահացել է, ու վերապատվելի Նուխուտյանը 60-ական թվականներին պատասխանն է գրում Վերֆելի ու ասում է, ես այս աշխատանքը անում եմ, այստեղ կարող եք տեսնել, որովհետև ըստ Ֆրանս Վերֆելի ես մահացել եմ, բայց իմ ինքնակենսագրականը հենց այդ խնդիրն ունի, որ ոչ, ես չեմ մահացել, ես շարունակում եմ ապրել ու փորձում եմ ներկայացնել, այս գրքով փորձել եմ ներկայացնել, թե ինչու ես ընտրեցի տարագրությունը, ու ամբողջ գրքի մեջ Նուխուտյանը ներկայացնում է դրվագներ, որ հենց իր հետ են հանդիպել թուրքական առաջնորդները, հենց իրեն են փորձել պայմանավորվածության գալ, որ մեր խնդիրը ոչ թե Մուսալերցիներին այստեղից տարագրելը կամ ոչնչացնելն է, այլ հակառակը, մենք ընդհանրապես ուզում ենք զինվորներին, ովքեր ռազմաճակատից փախել են եւ թաքնվում են Մուսալերում, դրանց հանձնել։ Այսինքն Նուխուտյանը ամեն դեպքում իր այս աշխատությամբ, սա իմ անձնական կարծիքն է, փորձում էր արդարացնել իր արած քայլերը, ոչ թե նա խոսում էր ինչ-որ բաներից, որոնք ճշմարտություններ էին կամ ոչ, այլ փորձում էր արդարացնել իր քայլը։ Եվ նորից ասնելով Մուսալերցի, Սուետիացի տարբերակին, նշեմ, որ 1919 թվականին Մովսես Տերգալուստյանը մի հոդված տպագրեց «Այլակներ եւ խլյակներ» աշխատության մեջ, հոդվածների ժողովածուի մեջ, որը հիմնականում պատմում է Սուսայդի Մուսալերցիների այդ քյամքում գտնված տարիներին, իրենց փորձառության եւ բոլոր առանձնահատկությունների մասին, ու շատ կարեւոր է, թե ինչպես էր Մովսես Տերգալուստյանը վերնագրել առաջին անգամ, որտեղ դրանից առաջ ոչ մի դեպի հերոսացում, դեպի հերոսապատում կամ էպիկացում չի կատարվել, ու առաջին անգամ տեսնում ենք, որ Մովսես Տերգալուստյան ներկայացնում է Սուետիայի դեպքերը, առաջին անգամ դա դառնում է Մուսալեր եւ որպես դյութազ ներկություն, այսինքն դաթար գետնից կտրում է արդեն բանը, ինքնապաշտպանական մարտերը, սա ներկայացնում է արդեն մի բան,
որը արդեն ավելի մոտ է առասպելացման, այսինքն ներկայացում է ավելի բարձր, քան մինչ այդ ներկայացվել էին։ Ու այստեղ արդեն մենք տեսնում ենք նաև եւ գեղարվեստական ընկալումը, եւ գեղարվեստական ներկայացումը։ Ու այս հոդվածը, որը դուք տեսնում եք, այս հոդվածը կարելի է համարել թե Մուսալերան տոնակատարության սկզբի, թե հետագայում տոնակատարության մեջ որոշակի ծիսական արարողությունների եւ շատ այլ միջոցառումների առաջնային աղբյուր, որովհետեւ մենք տեսնում ենք նաեւ հոդվածի մեջ զոհերի քանակը 18 հոգին, որը բոլորս մուսալերցիները լավ գիտեն, որ 18 նահատակները 18 նահատակներին են նվիրված միջոցառումները Մուսալերան տոնակատարությունը, եւ բոլոր նկարագրություններով մենք տեսնում ենք այն բոլոր դեպքերը, որը արդեն սա նյութից դուրս պետք է ասեմ, որ նմանատիպ նկարագրությամբ կարելի է կազմել եւ անջար տեղափոխվելու տարիները, եւ այսինքն առասպելական դրվագները դառնում են, գալիս են հենց Մովսես Տեր-Գալուստյանից։ Իմ ազնական կարծիքով Մովսես Տեր-Գալուստյանը առաջիններից էր եւ միգուցե առաջինն է, ով Սուետիայի հայերը սկսեց ներկայացնել որպես Մուսալերան հայեր, ու ինքը այստեղ մի շատ հետաքրքիր դրվագ ունի, որ ասում է Սուետիայի ամբողջ կյանքը տեղափոխվել էր Մուսալեր, այսինքն ինքն արդեն տեղափոխում էր։ Հետագայում ինքը որպես առաջնային աղբյուր պետք է կոլեկտիվ ինքնության, կոլեկտիվ հիշողության մեջ փոփոխություն բերեր, որովհետև ոչ հետագայում արդեն երեխաները, որ սովորում էին այս աշխատությունները կամ լսում էին իրենց դասատուներից, ուսուցիչներից, այդ ուսուցիչները չէին ապրել ցեղասպանությունը կամ Մուսալերան ինքնապաշտպանական օրերը, իրենք կարդում էին նմանատիպ աշխատություններ, եւ ավելի գեղարվեստորեն նկարագրելով արդեն կոլեկտիվ ինքնության ու կոլեկտիվ հիշողության մեջ դնում էին այն, ինչը հեղինակներն էին արդեն տեղափոխել, այսինքն կոլեկտիվ, իմ կարծիքով կոլեկտիվ ինքնության փոխակերպման առաջին ներդրողներից մեկը կարելի է համարել հենց Մովսես Տեր-Գալուստյանը։ Անցնելով առաջ կուսակցությունների մասին մի քանի բառ կուզեի, սա իդեպ հենց ցանկն է, ինքը վերջում տալիս է նահատակների եւ վիրավորների ցանկը, որոնք մինչեւ այսօր հենց այդ նույն ցանկն է, այսինքն ոչինչ չի փոխվել, նույնիսկ կուսակցական տարբերակումների ընթացքում ոչինչ չի փոխվել, նույն ցանկով ընկալվում են որպես նահատակներ, հիմնական հերոսներ հենց համալու ինքնապաշտպանական մարտերի։ Ուրեմն ինքնության, տեղական ինքնության ձևավորման ու հետագա փոխակերպման ընթացքում մեծ տեղ ունի կուսակցությունը։ Մանավանդ մեր հայկական պատմագրության մեջ մենք շատ լավ գիտենք ինչ ջերմ հարաբերություններ են միշտ ունեցել մեր կուսակցությունները իրար հետ, ու ջերմը հասկանալի աչակերտների մեջ։ Ու այդ ջերմ հարաբերությունները առիթ են դարձրել, որ մեր պատմագրության մեջ ինքնությունը ու հիշողությունը, անցյալի հիշողությունը իրարից անջատվի, զատվի։ Ես հիմա դրա մասին պետք է խոսեմ, այս ուրեմն խնդիր չունեմ ես իմ հետազոտության մեջ որևէ կերպով արդարացնեմ կամ ասեմ սա ճիշտ է, սա մյուսը սխալ է, դա իմ գործը չի անելու, ես պետք է մասնավորապես ֆիքսեմ այն ինչ որ իրականությունը իրականում կա։ Եվ նշեք նաև, որ Մուսալերան ինքնապաշտպանական մարտերի վերաբերյալ աշխատությունները առանձնանում են նաև մեկ ուրիշ կարևոր հանգամանքով, որ տպագրվում էին դաշնակցության կողմնակիցների կողմից եւ տպագրվում էին հնչակյանների կողմնակիցների կողմից, ու ամեն մի կուսակցություն ներկայացնում էր պատմությունն այնպես, ինչպես իր կուսակցությանն է հաճո է, ու որպես հնչակյան կուսակցության ներկայացրած պատմության, ինքնապաշտպանական մարտերի պատմության այսօրվա ժամանակակից լավագույն օրինակը Հայաստանում Մուսալերան թանգարանն է։ Ես մի փոքր Okay, ես մի փոքր դրվագ ունեմ ներկայացնելու սրա հետ կապված վիդեո տեսքով, հուսով եմ կարողանաք։ Ուրեմն սա դրվագը, որտեղ ներկայացնում է թե ովքեր են Մուսալերան ինքնապաշտպանական մարտերի հերոսները։ Ձեր չունեմ։ Ես շատ կարող եմ տեսնել Մուսալերան ինքնապաշտպանության հրամանատարներին, ես այ Իակոբյանը,
իսկական ներքևի շարքում կարող ենք տեսնել հերոս կանանց, ովքեր տղամարդկանց հետ հավասար կրվել են ապտերի ժամանակ։ Ուրեմն ներկայացրեց Եսայի Աղուբյանին որպես հերոս, Տիգրան Անդրեասյանին, Պետրոս Տմլաքյանին։ Սա խորհրդային Հայաստանում տպագրված պատմագրական աշխատանքներում գործող անձիքային Մուսալերան ինքնապաշտպանական, որպես գործող ինքնապաշտպանական մարտերի կազմակերպիչներ եւ որպես հերոսներ։ Այսպես էր ներկայացնում Պարսամյանը։ Հայ ժողովրդի պատմություն աշխատանքում չի աշխատում։ Հայ ժողովրդի պատմություն աշխատանքում անդրադառնալով ինքնապաշտպանական մարտեր հատվածին, նաև մի փոքր հատված անդրադառնում էր 70-ական թվականների մասին է խոսքը, Հայաստանում տպագրված ակադեմիական աշխատանքի մասին է խոսքը, անդրադառնում է Մուսալերան ինքնապաշտպանական մարտերին եւ նշում, որ ինքնապաշտպանական մարտերի հայրենասեր երևելի հերոսներն են Եսայի Յակոբյանը, Տիգրան Անդրեասյանը, Պետրոս Դմլաքյանը եւ ուրիշներ։ Այս ուրիշները Անճարում հարուցում են Անճարի հայերի դժգոհությունը, որովհետեւ այդ ուրիշները սա ուղղակի չէ գրված ուրիշներ, այս ուրիշները դաշնակցականներն են, որը Հայաստանում չպետք է գրվեր ու գրված են ուրիշներ։ Ու հատուկ այդ ուրիշներին անդրադառնում է Հարաջ քոլեջի 72 թվականի համարում անդրադառնում են հատուկ այս դրվագին ու նշում են, որ հարգելի պրոֆեսոր, շատ հրաշալի էր, որ դուք փորձել եք անդրադառնալ նաև Մուսալերան դեպքերին, բայց մի րոպե, նախ ուրիշներ ասելով ի՞նչ նկատում եք, հետո էլ մենք հույսով ենք, որ գոնե ակադեմիական գիտության մեջ սփյուռքի մի մասի եւ Հայաստանում գործող հակադաշնակցական ընկալումները չեն ազդի ակադեմիայի կամ ակադեմիական հրատարակությունների վրա։ Այս դրվագը հիմնականում ներկայացնում է ամբողջովին պատկերը, թե ինչպիսի հարաբերություններ ունեին Հայաստանի եւ Հայաստանից դուրս դաշնակցականների հարաբերությունները հնչակյանների հետ, որովհետեւ Եսայի Յակոբյանը ինքը վառ ներկայացնող կերպարն էր հնչակյանների, իսկ Մովսես Տերգալուսյանը ներկայացնում էր դաշնակցությունը։ Եվ ընտրանքը այս երկուսի մեջ, եթե դու պետք չէ ասել, որ դու որ կուսակցությունից ես, պատմիր Մուսալերան ինքնապաշտպանական մարտերը, հասիր հերոսին ու ասա ով է ղեկավարել, եւ մենք իմանանք, թե դու որ կուսակցությունից ես։ Այսինքն մի հատ մարդու անունով դու կարող ես ամբողջովին քո պատկերացումն ընկալումը տալ։ Իհարկե հետագայում Հայաստանում էլ իհարկե փորձեցին սա մի փոքր ուղղել, եթե ուշադիր լինեք, ներքևի հատվածում Մովսես Տերգալուսյանի կերպարն արդեն կա, դա սա ժամանակակից ցուցադրությունն է, այսինքն էլ խնդիր, նմանատիպ խնդիր կարծես թե չկա, եւ այստեղ համարյա փոխվել է, որոշակի փոփոխություններ են տեղի ունեցել եւ դաշնակցական կերպարներն արդեն տեղ ունեն Մուսալերան ցուցադրության մեջ։ Եվ անդրադառնանք հակառակ կողմի, որպեսզի ավելի հավասարությունը պարզ լինի, հակառակ կողմը Անճարն է։ Անճարում նույն կերպ, եթե Հայաստանում ավելի շատ հնչակյան ուղղություններ եւ ասում են, որ աղասին առաջինը մտավ Մուսալերի տարածք եւ ինքն էր հենց առաջին կուսակցական եւ առաջինը հենց հնչակյանները սկսեցին ազատագրական ոգին զարգացնել Մուսալերան տարածքում, հակառակ պատմությունը կարելի է լսել Անճարում, այսինքն բացառապես հակառակ, այսինքն նույն Մուսալերը Անճարում դաշնակցականները, իհարկե իրենք նշում են, որ աղասին եկել է, բայց հիմնական դաշնակցությունը հենց ղեկավարեց ու կազմակերպեց ինքնապաշտպանական մարտերը, եւ հերոսն էլ հենց Մովսես Տերգալուսյանն է։ Անճարն էլ ներկայացնում է հենց Անճարը ներկայացնում է իր հերոսին Մովսես Տերգալուսյանը։ Ես մի փոքր փորձել եմ հետևել նաև երկու հերոսների, Եսայի Յակոբյանի եւ Մովսես Տերգալուսյանի
անցյալ անցած ճանապարհին ու հետագայում իրենց վախճանին եւ մի տխուր իրավիճակ ունենք, որ Եսայ Յաղուբյանը որպես հերոսներից մեկը ինքը շատ վատ ավարտ ունեցավ, այսինքն թե հիշողությունը, թե իր մասին հուշադրություններ կամ ուշադրություն իր անձին, այդպես էլ չեղավ։ Ինքը մահացավ որպես դպրոցի պահակ։ Իսկ Մովսես Տերգալուսյանը կարելի ասել Լիբանանահայության, ոչ միայն Մուսալերցիների, այլ Լիբանանահայության երևելիներից մեկն է։ Ու պատմության, նույնիսկ Լիբանան պետության պատմության մեջ չես կարող անցնել առանց այդ անվան նշելու։ Ուզում եմ ասել, որ պատմության մեջ երկու կերպարներին ոչ միայն հերոսականացման, առասպելացման մեջ, այլ նաև իրականության մեջ տարբեր ձևով մատուցեցին եւ միգուցե ընկալեցին։ Եվ կուզեի խոսել ուրեմն այս դրվագը, որ պատմեցի, որ ներկայացեցի ինքնապաշտպանական մարտերի կազմակերպման հերոսները ովքեր են եւ ինչպիսի, այս դրվագը ընկած է ժողովրդի հիմքում, այսինքն սա միայն գրավոր աղբյուրներ չէ, սա նաեւ այդ մարդկանց ինքնությունն է։ Հայաստանում, եթե դուք Մուսալերցիները հետ զրուցեք ու իրենց հարցնեք, ձեր անցյալի մասին պատմեք, իրենց կոլեկտիվ հիշողությունը, իրենց անցյալը ավելի շատ պրո հնչակյան է, որովհետև այն գերականությունը, այն նյութը, որ մատուցվել է տվյալ տարածքում, եղել է պրո հնչակյան եւ դրա վրա ձևավորվել է, փոխակերպվել է տվյալ մարդկանց ինքնությունը, նույնիսկ առանց բացառելու այն հանգամանքը, որ թե Հայաստանի, թե Անջարի, թե նույնիսկ Վագրտի Մուսալերցիները նույն անցյալի հիշողությունն ունեն, այսինքն կոլեկտիվ հիշողության մեջ անձնական կամ ընտանեկան հիշողությունը այլ ընկալում ունի, իսկ արդեն փոփոխությունը ենթարկվում հենց կոլեկտիվ հիշողության մեջ։ Կոլեկտիվ հիշողության մեջ մի խումբ մարդիկ բաժանվում են երեք տարբեր խմբերի եւ իրենց անցյալը բացառապես տարբերվում է մեկը մյուսից։ Ու դրանից բացի ես կուզեի նաեւ ներկայացնել, որ Մուսալերցին տարբերվում է ոչ միայն այս ինքնության ու հիշողության այդ տարբերությունների հետ մեկտեղ, փոփոխությանը ենթարկվել նաև իրենց մուսալերցի կերպարի ընկալումը, այսինքն մուսալերցի ասելով դու ամեն ինչ չես ասում, կա մուսալերցի, ով որ ապրում է Անջարում, ով խոսում է նույն մուսալերի բարբարով, որը Անջարում ասում են անջարեր են։ Մուսալերցին, եթե ես Հայաստանի մուսալերցի եմ, ես կոչվում եմ հայրենիքեն եկած մուսալերցի, եթե ես ապրում եմ Վագիտլիում, ես Ջիբեր Մուսայից եկած մուսալերցի եմ, այսինքն ու սա ամեն ինչը ունի իր մշակութային ու ենթամշակութային առանձնահատկությունները, այսինքն սա մի հատ մեծ մենքի մեջ տարբեր փոքր մենքեր են, ու ես մի քեյսով եմ փորձում ցույց տալ, այսինքն Մուսալերյան քեյսով եմ փորձում սա ցույց տալ, բայց սա կարելի է լավ զարգացնելու պարագայում ներկայացնել նաև այլ հայկական համայնքների վրա, որովհետև այդ առանձնահատկությունները իրենք հենց ներկայացնում են ու բնութագրում են մեր հայկական համայնքային առանձնահատկություններն ու մշակութային շերտերը։ Շնորհակալություն։